Ահան, որ խնդրեմ այդ այդ մասը ազատ կպես մի քիչ ենք անում։ Ա ինքնա։ Մի քիչ է կարասենք ու գնաս։ Ամեն կասեմ։ Ժողովրդան բարև ձեզ։ Վերջապես նորից սկսում ենք մեր developer team-ը ընդհանուր միտակները։ I'm not sure if you're a good person. I'm not sure if you're a good person. I'm not sure if you ասեմ տարբեր տեղեր, տարբեր մեքենաների վրա, տարբեր դիվելոպերներ չտանջվեն, ամեն անգամ սեթափ անեն, տարբեր պրոյեկտները իրար չխանգարեն։ Եթե մի պրոյեկտում ինչ-որ մի սոֆտ ա պետք, ուրիշ պրոյեկտում ուրիշ սոֆտ ա պետք, ոնց անել, որ ասենք հանգիստ չոր կոնտեյների մեջ ցար ունենաս ու մեկը մյուսին չխանգարի։ Մի խոսքով ունես թեմա, որը շատ ժամանակ ա խնայում, որակ ա հարցացնում ու ներվեր ա խնայում ամենագլխավորը, ինձ թվում ա շատ բոլորի համար, որոշ դիվելոպերների համար շատ օգտակար բան է։ Արոն Ջենոսիքսում է աշխատում, բեքենդ դիվելոպմենթի թիմ լիդն է, բեքենդ դիվելոպմենթ դիպարտմենթի լիդն է։ Ոնց որ այս բանը, այս տեխնոլոգիան ինքն է զբաղվում, այս հիմնականում սրանով ինքն է առաջ տարել։ Բացի այդ, որակի ճարտագող է, ծրագրավորման մեջ բարձր ստանդարտներով միշտ աշխատելու, ամեն ինչ որակով անելու, ճիշտ ձևով գրագետ անելու, այդ այս աշխատանքն է դրա հետևանքն է, ոնց որ լսենք Արմենը։ Ողջույն, իմ անունն է Արարատը, ինչպես ներկայացեց Արմենը, ես աշխատում եմ Genesis-ում, ուրեմն մի փոքր իմ մասին, ինչ ճանապարհ ես անցել որպես developer, սկսել է ամեն ինչ PHP-ից իմը, որպես տենց աշխատող, Պրաշունիից սկսել եմ WordPress, Joomla, այդ դաժան ճանապարհն եմ անցել, այնց սայթեր փլան վստամ, հետո դա տևել է մի տարի, տարի ու կես, որից հետո արդեն անցել եմ framework-ների վրա development-ին, շատ երկար ժամանակ աշխատել եմ Symfony-ով, մոտ 2.5-3 տարի աշխատել եմ Laravel-ով, ինչպես ունասիրում ասել, ես Հայաստանում Laravel-ի ևանգելիստներից եմ, կստացել օգտագործել ինքը շատ լավ բան է, ձեր կյանքը կհեշտացնի։ Վերջերս մեր կամպանիան տեղի ունեցավ սենց փոքրիկ հեղափոխություն, մենք PHP-ից շարվեցինք դեպի Python-ի աշխարհ ու որպես մեր համար framework ընտրեցինք Django։ Ու այդքան է, հիմա մենք աշխատում ենք Django-ով, մեր սա պրոյեկտները, որոնք որ նոր են սկսում կամ որոնք որ նորից են գրվում, դա հարվում է Python-ով Django-ով։ Դա իմ այսօրվա աշխատանքն է, որ ես կատարում եմ։ Ուրեմն այսօրվա մեր թեման մենք խոսալու ենք development environment, այսինքն աշխատանքային միջավայրի զարգացման, ստեղծման, ավտոմատացման մասին։ Ես ներություն փոքր հարցնեմ, ով է օգտագործել ձեր ինձ Vagrant, ինձ հետաքրքիրը։ Ինձնից գարեջուր, ես չենք բայես։ Նիկոնել, այո, Վարդանը, հա, Վարդանը։ Իսկ ով է օգտագործել provisioning tool-եր, որ ասես օրինակ Puppet կամ SaltStack, Վագրանտներ օգտագործել։ Այս երկու գործիքը մեզ թույլ են տալու, այս պրեզենտացիայի ընթացքում ամեն ինչ կպատմեմ, օգնելու են մեր աշխատանքը հեշտացնել, ասենց վերնագիրը light at the end of the tunnel, այսինքն ասենց մենք աշխատեցինք երկար, մակարեցինք, բան վերջում ասենց մենք փոքրիկ կետ էր եղած, այդ իրականում լույսն էր տունելի վերջում, ինչին որ մենք ձգվում ենք։ Ուրեմն, Եմ ես հիմա ստեղ ընդհանրապես խոսում, հա, ոնց էլ ամեն ինչը սկսեց, այդ սկսեց մենք փոքր պատմությունից։ Պատմությունը սենց էր, կար չկար, մենք դիվելոպեր կար, ինքը ընդունվեց աշխատանքի, եկավ, իրան ասեցին, «Պրիվետ, բան, մաղազես, դու եկել ես, ես քեզ թիմ, այդ կոկանոս թիմա, ես քեզ պրոյեկտ», հասել եք PHP-ով պրոյեկտա, ու տենց ներկայացվեց, սերվեր, որը development server է, test բան, production server է, սա աշխատում է, դա եկի միջև մասավ setup-ը նարա, ինքը մի խոսքով տենց server-ների վրա աշխատում է, հիմա այս պրոյեկտը քաշի կոմպիտ մեջ, իրան deploy-ը արա, run-ը, սկսիրան աշխատել, ասեք էս task-եր են գալու։ Ինչ տեղի ունեցավ, տեղի ունեցավ problem, տեղի ունեցավ catastrophe-ը,
օքեյ, որովհետև չեն զգուշացել այդ պրոյեկտըս։ PHP հատուկ վերսիա պահանջում, որը վրա աշխատում է Apache, NGs, ասենք Postgres-ը պետք է նստածած լիներ, որը որ ինչ-որ ես սիմին սեթափներ պետք է վերնարվեր Postgres-ից նստածվեր, մի խոսքով, այդ խայտառակ բականալ էր դիրում։ Ու այս մարդը քաշում է, փորձում է ռանանի, NGs-ը ռոդին դից աշխատում է, մեկի կոնֆլիկտը վեց ես սիմինի հետ, Postgres-ը չի կարող նստեցնի, որտեղ ինքը փորձ չի ունեցել Postgres-ի հետ բաժանել գեոլոկացիաների ինչ-որ մոդուլը։ Ու մենք կատաստրոֆա է դիրում։ Այս մարդին քան հարց է տալիս, «Նյուժելի ես հիմա պետք է գամ նստեմ ու չկարենամ այս ամեն ինչը վարկյանների ընթացքում ռազմով կանեմ»։ Սա ահագին երկար ժամանակ ինչ որ development-ի ստադիայում գտնվող պրոյեկտ է ու ես եկա ու չեմ կարող ակ Իսպանիա ռազմով կանեմ։ Նյուժելի մասին ոչ մեկ չէր մտածել։ Ну, մտածել են, իհարկե առաջինը չէր, վերջինը չէր, այտենց ներգուցում ես խրճուկ սլայդի համար, բայց այլ կանեմ երեք հնարավոր դավագույն տարբերակներ, որ մինչև այս նորամուծությունները օգտագործվել են։ Մինչ դա մարդիկ ինչ տարբերակային օգտագործում կար, setup script հասկացողություն, հա, ասենք shell-ով գրած script-եր, որ գալիս էս այս մատ կիլոմետրոն script-եր, կես տալիս են իր run-ը անում, ինքը ինչ-որ մտնում էր, նստում էր, այսքան մենք ունելա տապալա, բայց իրականում վերջին հաշվով որ լավ դեկավա չգայ, որովհետև այդտեղ խնդիրներ կա իր փոխանցող պարամետրեր, պրոյեկտի ինչ-որ կոնկրետ specific setup-ներ անել եւալ եւ setup script-երը չեն լուծում քո բոլոր խնդիրները։ Միանշանակ չեն լուծում օպերացիոն համակարգի խնդիրը, որտեղ ես եկել եմ Mac-ով, մեկ եկել Ubuntu-ով, մյուսը Microsoft-ի ֆանատա, երկու նստել ենք ու օպերացիոն համակարգի խնդիր ունեմ։ Շատ պետք է գրվել մեկ Mac-ի համար, մեկ Ubuntu-ի, ասենք չեմ կարող ցանկացած դիստրիբուցիա կամ ասենք Windows-ը։ Մյուս տարբերակը Rhythmin-ը, այլեսս հավեսով Rhythmin-ը են տալիս, որը որ ավելի մեծ խնդիրներ, այդ խնդիրները release-ի հետ կապված։ Այսինքն մարտի գրել են Rhythmin-ի դու մտի sense setup-ը, բայց նոր վերսիա դուրս եկել, նոր ինչ-որ մոդուլ ավելի չա, ավելացել կամ package, որը որ նկարագրված չի։ Այդ դեպքում էլի խնդիր առաջանում, մարդը կարա այդ choice-ի ֆակտոր կա, մարդկային ֆակտորը մենք չենք կարող այդ դեպքում բացառել։ Ու երրորդ տարբերակը այդ manual setup-ն է, որ ես գնում եմ կողքից ին developer-ից ասած կաշը տալի, գալիս է կողքից նստում, ասում ֆունկցիոնը ասա, ինքը ասում, ամեն ինչ սովանում ենք, բայց այդ մարդը ծոտիկի ծերիստը չի հիշում այդ ամեն ինչը։ Այդտեղ հիմա հնարավոր սա այդ problem-ներից ամենակարևորները որոնք են ասի, օպերացիոն համակարգը, որը որ տարբերակը միշտ խնդիր է բերում, conflict-ները։ Մեկի մոտ engine-ի ինչ-որ վերսիա աշխատում կամ ասենք Apache-ի, որի հետ որ այդ մի պրոյեկտի համար մյուս պրոյեկտը պետք է նստեցնես, այն իրանա պահանջում, իրաց մոդուլներն են կոնֆլիկտներ տալիս, ոչ մի խնդիրը։ Ինչ որ բան մոռացել են, այդ ռիթմի տարբերակներ։ Միշտ կարաս ինչ որ բան մոռանաս, մարդկային գործոնը անհուսափելի է։ Նույնիսկ եթե այս սաղ մենք անենք, սաղ մենք հարցնենք ինչ որ իդեալական flow-ի, հա, մենք չենք բացառում դանդաղության ֆակտորը, որը դա ամենը վերում է ժամանակի առելի կորստի։ Կամ նրան եւ նրան, որ այս ամենը ինչը կրկնվող բնույթ չի կրում, այսինքն ես չեմ կարաս եմ հիմա ես դրեցի ինչ որ ես նոր developer-ը ծախսին ու setup-ը արեցին, իսկ դա կարող 10 րոպե հետո 10 րոպեն նորից անեմ։ Բացառված է։ Նույնը flow-ը պետք է անցնի ամեն մեկը, դա բավականին ծանր դժվար ճանապարհ է։ Հիմա խնդիրները լուծելու համար, այս բոլոր խնդիրները սրանցից 100-ավոր անգամ ավելի շատ խնդիրներ լուծելու համար օգտագործում ենք երկու գործիք։ Առաջինը դա Vagrant-ն է։ Ուրեմն ինչ այս ներկայացնում Vagrant-ը, մենք ունենք օպերացիոն համակարգի խնդիր, օպերացիոն համակարգը բաժանում ասենք ինչ-որ պրոյեկտի համար ընտրվել է, ասենք չեմ իրա power feature-ների եւ ինչ-որ բաների համար, բայց այդ մարդը Windows-ը օգտագործել է։ Ժամանակին ոնց են անում, նստում այն VirtualBox, հա, այնտեղ իր համար բացում են հատուկ setup են անում եւ այլն, եւ այլն, դա ձերքի գործողություն է, միանշանակ մի manual աշխատանք է, որը որ էլի մարդկային ֆակտոր։ Այս բառը միշտ պետք է հիշեն, մարդկային ֆակտորը բացառելը այս պրեզենտացիա ամենակարևոր կրայուգոլիկ քարից մեկն է, էլի, որը մենք պետք է անենք։ Այդ օպերացիոն համակարգը մի կողմ դրեցինք, այո, ոչ թե մի կողմ դրեցինք, այլ այդ խնդիրը համար գալիս է Vagrant-ը առաջ։ Ուրեմն Vagrant-ը իրենց ինչա ներկայացնում, շատ տարբեր ալտերնատիվաներ են իրար դուս եկել, ինքը վիրտուալիզացիայի գործիքը, այսինքն ոնց դու վիրտուալ մեքենա ռազմով կանես քո լոկալ մեքենայի վրա, որը որ ոչ մի բան հետ կոնֆլիկտ չի տա, այսինքն իր հիմնական գաղափարից մեկը կլինի իր իզոլացվածությունը, որ ինքը մնացածից իզոլացված է, այսինքն օլբայտա։ Իր ինքը շատ լավ նկարագրած է, ինքը portable development environment է։ Բացի նրանից, որ ես հետա կարամ իմ համակարգի վրա սեփականեմ իմ մեքենայի, ես կարամ դա հանգիստ ինչ-որ մեկին փոխանցեմ իր config-ը, հա, ստենդարտ համակարգը։ Ինքը վերցնի որոշակի քարերի հերթականության մասին խոսենք, այդ քարերը կատարի ու սա իր համատ աշխատի, այսինքն ինձը մագիա, ինչու՞ բայց իրականում շատ բարձր դիմից գործողությունները։ Ինքը մի քանի ստեպում ասացին, որ կատարում է այդ երկու մեքենայի
բարձացումը, ինքը շատ հեշտ կոնֆիգուրացիա է ստանում։ Ինքը իր կոնֆիգուրացիոն ֆայլերը Ruby լեզվով է գրված։ Ես առաջ անգամ լսեցի պանիկայի մեջ է Ruby vam Rails-ի հետ կորցում է, էլի։ Վերջում կարծես որ թե դու կարող ես գրես անհավասար է B-ի sense։ Կլավատուրա ուրեմն դու դրա սրա կոնֆիգները հանգիստ ես։ Շուտով կդրեք կոդի օրինակ առնելու, բայց դա չեն կարող դրանից խոսալու։ Դա ինքը հեշտ provisioning-ն է, provisioning system ունի, որ ձեր չբարձրի կարող այնպես փոքր բազով ասեմ, էլի։ SaltStack-ը այդ երկրորդ tool-ը, որի մասին խոսալու ենք, ինքը provisioning tool-ը, այսինքն ինքը մի հատ գործիք է, որի միջոցով որ դու ինստալացիա ես անում կոոպերացիոն համակարգի մեջ ինչ որ package-ներ, ինչ որ service-ներ, file-ի հետ գործողություններ անում, ու դա սա կոնֆիգուրացիաների միջոցով, այսինքն դու initial configuration-ը ստալիս, ինքը դրանից ելնելով արդեն քո համակարգի մեջ իր շարունակական գործողությունը, քայլերը անում շարունակական ձևով։ Vagrant-ը ինքնին virtual մեքենայի բան, soft չի, ինքը ինտեգրվում է VirtualBox-ի հետ, VMware-ի հետ, վերջերս դաժե ոչ միայն sense բանը, cloud Amazon-ի web server-ների հետ է կարող արդեն ինտեգրվել, բավեշտ մի ժամով բանը կատարվում։ Ինքը օգտվում է VirtualBox-ի այդ հնարավորությունից, որը որ ասում եմ, արի իմոդ ես կամ այնպես OS կսարքեմ, այն ինքը դա շատ լավ կաշխատի։ Մի փոքր մասը դրանից օգտվում, մնացածը սա ինքն է։ Ու շատ արագ է, այդ ամեն ինչը մեկտեղ VirtualBox-ով եթե դուք երկրից է ձեր համար այնպես տեստերի սարքած սարքել եք, ասենք, ինչ-որ environment, ինքը խայտարակ դանդաղում է։ Պատճառները չեմ կարող կոնկրետ ասեմ, բայց զուտ ֆիզիկապես ավելի դանդաղ չի դառնում։ Մի հատ բան կարամ եթե ավելացնեմ, եթե կարելի է։ Ոնց որ ցենց տարբերությունը հասկանալու համար, թե ինչ է նշանակում VirtualBox, մեկ է VirtualBox plus Vagrant, այդ Vagrant-ի իմաստը է դա, էլի հենց։ Եթե դու ունես մենակ virtual միջավայր ստեղծելու գործիք, VirtualBox-ը, VMware-ը, ինչա, դու վերցնում ես մի հատ մեքենա է սարքում, քո մեքենայի մեջ, ու ընդ էլ ինչ-որ soft-ը ինստալ անում։ OSS դնում, ամեն ինչ ձեռով անում ես։ Vagrant-ը թույլ է տալիս այդ process-ը սարքել config-ի միջոցով ավտոմատացվող ու կրկնվող։ Այսինքն դու այդ ամեն ինչը մի հատ config ես սարքում, որը հետո կարաս ուղղակի աշխատացնես, կրկնես ուրիշ մեքենայի վրա, ուրիշ թե հեշտ մի անգամից էլ ինքը ավտոմատացնում է այդ VirtualBox-ի մեջի քո software-ը, պետք է setup անես ձեռով այդ գործը, էլի։ Ինքը քեզ թույլ է տալիս է, դրա համար ինքը օգտագործում է, ասենք, այդ բանը, provisioning tool-ը օրինակի համար մեկը է, էլի, հա։ Մեկը source-ը կամ app-ը կամ մի հատ կարճ արձ էլի, ասենք, եթե ես VMware-ի ինչ-որ virtualization tool-ն եմ օգտագործում, ես գնում disk-ն եմ գտնում, հա, իմ operation համակարգի ուսում install անեմ։ Այդը ինչ արնում։ Ստեղ երկու slide հետո լինում է գնացի հրաշքներ, հա։ Ուրեմն Vagrant-ը ինքը ունի 3 ամենագլխավոր կոնցեպտները։ Դա իր բոքսերն են։ Լավ, մի քիչ առաջ ենք մնում, երբ որ VMware-ը ռացել, ինքը դիսկը պետք է գտնես, բերես դնես եւ այլն, եւ այլ օպերացիոն համակարգը դնես վրա, չէ՞։ Ստեղ կա բոքսերի գաղափար։ Բոքսերը Vagrant-ի գաղափարն է, որ իհարկե դու կարաս private ինչ-որ repo-ն բոքս արկես եւ այլն, եւ այլ։ Բոքսը դա pre-installed operating system, sense մի հատ sense պաչկա է։ Ինքը մեջը maximum, նո իր ստանդարտներով, իհարկե մարտիկան շատ եմ երթտում, բայց իր ստանդարտը ասում, դրեք macOS, provisioning tool եւ վերջ։ Մնացածը մենք իրար հետ կանենք։ Դու այդ box-ը ուրիշ կապ չունես։ Box-ը իրանից կարող ներկայացնել, չգիտեմ, ասենք Ubuntu 1404 long-term support, ասենք 64 bit։ Փոքրիկ անուն ինչ որ sense-ով ասենք alias ունենա, դու այդ box-ի անունը տալիս ես, ու քեզ ինձ ուրիշ ոչ մի չի պահանջում, քան ասես, դրա Vagrant-ը այդ կոմանդան տալիս ես, ինքը ինչ անում, սա կտեղակայված է բան remote server-ների վրա, ինտերնետ, ասենք ինտերնետներով։ Ինքը դերս download-ը անում ու այդ box-ը app-ը անում, էլի, բարձրացնում։ Ինչ կարող է անել։ Download-ի ժամանակից է գախված, իր app-ը կես րոպե է, կես րոպես մի րոպե։ Դե ինտերնետը արդեն չեմ, կարող է 2 գիգնոս box-ը, ասենք, մեծ Ubuntu այն քաշում է, արդեն download-ի ժամանակն է մնաց։ Իր գործը կես րոպես մի րոպե տեղում maximum։ Vagrant file-ը, Vagrant file-ը գրած, բայց հատուկ եմ ասած, գրած իր configuration file-ը, sense ասենք։ Ինքը ունի մի հատ configuration file-ը, box-ի անունը։ Դա Vagrant file-ն է։ Իր մեջ դու նշում ես տարբեր configuration-ներ, ինչպես են, ինչ box-ին օգտագործի, այսինքն ինչ OS-ին կվերցնի դնի վրա, կամ ասենք, ինչքան RAM օգտագործի, քանի հատ CPU օգտագործի, networking layer-ն ատելին կա ապահովում, բան, դա օրինակով շատ շուտով ցույց կտա։ Ու CLI-ը, Vagrant-ը ինքը CLI tool-ը, command line ես ունի ինքը բանը կամ git style կոմանդաներով է,
Ես իրեք կհամանդանեմ գրեթե որտեվ բավականին լուրջ պրոյեկտներ դուք կարող եք երկու տարի աշխատել, ես իրեք կհամանդեմ ավելի ոչ իմա չօգտագործեք, այսինքն իրան ապարա, իրան անջատի կամ իրան կպի, այսինքն պետք է լինի SSH-ը մեր այդ բոքսի, որ ներսում կանես ինչ-որ գործողություններ կատարես։ Ուրեմն իր առանձնահատկությունները, ասենք համանդեմ, իր դժոմը։ Ինքը շատ հարմար է, երբ որ ուզում ես networking setup, դուք ասես private networking setup, այսինքն քո մեքենայի մեջ գտնվող բոքսը, քո մեքենայի մեջ գտնվող Vagrant virtual մեքենան, ինքը հասել լինի քո local, քո այս օբքո primary OS-ից դրանից ամանակ, հա, ինչ որ ոչ թե IP-ը setup անում, իրան հասնելի է բոքսը այդ IP-ով։ Sync folder-ներ, սիտուացիա պատկերացնենք, երբ որ PHP project ունես, հա, sync Python-ը ական չի, source code-ը քո local մեքենայով է տեղակայված, որովհետև հարմար ID-ով իրան բացել ես, սա setup-ները գերեզիկ արել ես եւ այլն, բայց այդ նույն կոդը պետք է գտնվի նաեւ քո virtual մեքենայի վրա, որպեսզի այնտեղ արդեն interpreter-ն իր այդ աշխատողն կամ compiler-ն մի խոսքով իր այդ աշխատեն։ Այդ դեպքում ինքը օգտագործում է sync folder հասկացողությունը, որը հենց այդ պահին միանգամից synchronize-անում քո ֆայլերը virtual մեքենայի կոնկրետ դիրեկտորիայի մեջ կամ քո դիրեկտորիան իր ինչ-որ դիրեկտորիայի հետ եւ այլն եւ այլն։ Port forwarding, ելի օրինակով բացատրեմ, քանի որ մենք այս բոքսին կարող ենք գտնել մենակ SSH-ով, իր մեջ կանպես կարող ենք գտնել, ոչ տարբերակ չկա, ինքը շատ հարմար ինտերֆեյս է մեզ տալիս, սիտուացիա ենք պատկերացնում, գծած է MySQL, ինքը աշխատում է 3306 port-ի տակ։ Այսինքն ամեն անգամ, երբ որ դու ուզենաս քո SQL յոգնա, ինչ որ տես մետ կլիենտով գտնես քո MySQL-ին, ինչ respect անես, դու պետք է SSH հատուկ setup անես, իր credential-ներ գրես, որպեսզի մտնես այդ հետո դեռ մի հատ username password ես, որ իրան կարենաս կապնես։ Այս էլ թումելինգով էլի։ Հա, այս էլ թումելինգով։ Այստեղ ինքը port forwarding-ը ապահովում, դա բարձր հասարակ կոնֆիգուրացիա է, ասում է իմ մոտ է 3306 port-ը, forwarder-ը այս մեքենային 33.060 port-ով։ Ու այս դեպքում արդեն դու այսպես տանել չես օգտագործում, քո local մեքենայի 33060 port-ը լսում է virtual մեքենայի, որը լսում է Vagrant-ի MySQL-ին։ Այսինքն դու առանց այս աշխատանալի կարող ես իրան ուղղակի գտնես ու այդ աշխատես առանց ոչ մի ինչ-որ խնդրի։ Շատ արագ, առանց ոչ մի ինչ-որ խնդրի։ Provisioning ընդեղ էլ գրած է, սա մի քիչ ուրիշ է, սա նկարագրեմ։ Իր ուրեմն այդ tool-երը որ կան provisioning-ը, ուրեմն որ ինստալացիան անում, configuration-ն ու եւալին եւ այլն։ Հիմա պատկերացեք այդ ամեն ինչը կա, պլյուս իրան handle-անում նաեւ Vagrant-ը։ Այսինքն ասում է դու տես tool script-ը ես գրել, ինձ պրոստե իրանց location-ը ասա։ Հենց դու inbox-ը app ես անում, ենք ամանդավոր գրածել։ Ես մնացած ամեն ինչ կոդ եղեք անում։ Ինձ մենակ ապարա։ Ես setup կանեմ, configure կանեմ service-ները, start կանեմ, որոշակի ֆայլերի ոչ կանեմ, որ անկախ փոփոխելու դեպքում, այդ բաժը nginx-ի configuration ֆայլը փոխվեց, nginx-ը restart անում։ Սա ինքը կանի։ Այդ սա իրականում այս պունկտը այդ է նշանակում, այսինքն ես եմ handle անում provisioning-ը։ Դա շատ կարևոր մասն է։ Սա Vagrant ֆայլն է, երկու բառով բացատրեմ։ Ուրեմն, sense of տեսած սկզբից ես եմ ասել, բայց ինչ չէ, բան շատ բնույթի կոնֆիգուրացիա ինքը այս միջնոց տրոքն է եկել, այսինքն ինքն ի՞նչ անք, virtual մեքենան customize անում, տալիս է որ իր memory 2048 MB ունի, երկու CPU աշխատի, box-ը, որ ասում ենք LS ունի։ Տալիս է սա vendor range, որ միգուցե այս մինու բունտունն է, քսեր չի գիտեմ, շատ որակյալ box-ը, Ubuntu Trusty 64.1404, ինքը դա download-ը անում, app անում, forwarded port 80 port-ը մեր մոտ հիմա հասանելի է նաև 8000 port-ով, մեր local մեքենայի վրա։ Դրանք 127.001 2.8 8000, ինքը կսկսի դասել, ինքը կգտնի այս բան virtual մեքենայի 80 port-ին։ Private networking setup անում, որպեսզի այս box-ը հասանելի լինի 10-10 IP-ով։ Sync folder-ը, այս կետը նշանակում է, որ sync արա այն folder-ը, որում որ գտնվում է Vagrant ֆայլը, remote մեքենայի վառ ու folder-ը։ NFS through-ն դա շատ հարմար option է, ինքը NFS file transfer system-ն օգտագործում, որը 10-20 անգամ ավելի արագ է հասարակ է դրա synchronization-ից, ցույց գործը երաշտասնելու համար։ Էս էլ բանն է, պրոստո hostname-ը ստացած մեքենայի hostname-ը ստացած։ Այդտեղ մի երկու բան էլ հետաքրքիր կա, ասենք որ այդ port forwarding-ը կարաս օգտագործես, որ ընկերներդ աշխատելուց հա մեքենան օգտագործեն, գտնեմ ասենք շուտ ենթադրենք mobile app-ն գրում, հասցնտան այդ 8000 port-ին ենթադրենք գտնեն, այդտեղից վերցնեն app-ին, հա օրինակի համար։ Հա, դա network-ից մի հատ էլ լավ բան կա, bridge network կարաս դնես։ Այո, bridge interface-ով նախնից դուրս է գալիս core local network-ը։ Մունդա մի port-ը դա դեպքում քննի
լինում, բայց հիմնականում շատ հանգիստ է դառնում։ Այո, եթե մոտոտ local ասենք մի MySQL-ից դրածա, Ինքը մի որոշ տեղեր կոնֆլիկտ է ունենա, որոշ տեղեր չէ։ Սա այս forwarding system-ն ինքն էս բիզապասն է, էլի։ Արա խնդիր չես ունենա, ոչ մի որ եթե չի դրակի։ Ինչո՞ շատ ենք առաջ գնում, հա։ Provisioning-ը ասեցի տարբեր տիպի provisioning-ն է կարելի ունենալ։ Օրինակ, ես ներքևից վերև գամ puppet-ը, որը որ այս SaltStack-ի նման մի բան է, configuration file-ով provisioning-ը քո server-ը։ Վաղատի ինձ պրոստը հարցնում, ասում է puppet-ը դու քո manifest-ն է, այսինքն configuration-ը։ Ու իրա initial file, ասա ինձ որտեղ է, ես մնացած ամեն ինչ կանեմ, ինքը ուրիշ ոչ մի խնդիր չունի։ Բաշուն դու puppet չգիտես, salt չգիտես, ոչինչ չես։ Ուշացրի, բայց կարում ես նորմալ լեզ արի փոխել։ Դա ինքը ունի shell provision-ը հասկացողություն, երբ որ դու ուղղակի իր մեջ inline command-ները գրում ես, այս հերթականությամբ միայն կատարվում են, այսինքն ստեղ կարելի է ունեզ ոնց որ ուշացրի պետք է գրեիր, այս գործողությունները ավտոմատացնել։ Սա հարմարել նրա համար, օրինակ այս երկուսը իրար կարող են դենս սիմբիոզում ապրել, որովհետև եթե բիլբաուժը puppet-ի աշխատելուց առաջ ունես գործողություն ապետ, որը որ puppet-ը դեռ պատրաստ չի որպես գործիք, կարաս սկզբից անես այդ command-ը line-ով, որը հետո ինքը execute կանի արդեն puppet-ը որպես provisioner։ Ուրեմն, ոս սիրա օգտագործողների մի փոքր մասը բավականին ուշ կամպանիաներն են օգտագործում ու support են անում այս վերջերս, շատ լուրջ ինվեստիցիա է ստանում։ Կստացի դրա համար էլ ենք նաև շատ անգամ տես դեպի Vagrant գնում, որովհետև ինքը շատ արագ զարգացող է, ինքը շատ ուշ community ունի, ամեն version-ն ավելի stable, ամեն version-ն ավելի տես ուժեղ է, էլի։ Ու այսքանը դեռ Vagrant-ի մասին, հիմա SaltStack-ի մասին խոսեմ, հետո կասեմ իրանք իրա դտանապես ոնց են խոսում, էլի, որպես ծառայություններ։ Դա այդտեղ հարց կամ էլի։ Բանա, այդ օրինակ է trusty 64-ը որ կա, ինքը իր մեջ ոչ SaltStack կա, ոչ puppet կա, չէ՞։ Ու դա shell script-ով էս։ Չէ, SaltStack ինքն է, Vagrant-ի մեջ SaltStack կա։ Vagrant-ը ինքը ունի իր մեջ արդեն տեղադրած SaltStack-ի SaltStack-ը, sense ասեմ։ Այ ինքը ինքն է set-ը։ Ապրես, ինքն է set-ը, բայց օրինակ հեսա ես մեր այդ որ ասեց, մեր office-ը ոնց որ նախատեսել ենք, այ այդ box-ը անվանեն դրան, որը որ մենք Django-ն գրազող կանոն, այդտեղ մենք չենք հիմնվում Vagrant-ի սոթի վրա, պատճառաբանությունը հեսա կասեմ խի։ Դա ինչ որ մատ դրեն որոշ մոտեցումա, միգուցե ինչ որ ձևը կգա։ Այդ box-ը կարա գա սոթով։ Box-ը դու ինքդ կարաս դնես մի 20 ռուբլիամ սարկես դացի։ Կա Vagrant cloud.com site, որտեղ որ մարդիկ գցում իրենց box-երը, box-եր կա տեսել եմ Ubuntu Peter Benedition։ Հա, չգիտեմ այդ ինչ է, դաժե չուզեցի քաշեմ ու ես գցեմ, բայց ինքը կա, մարդիկ քաշել են, ինչ որ սարքի դեպի չեն, ես երկու հատ օրինակ CentOS քաշեցի։ Երկուսն ինչ որ անհասկանալի կոմանդներից վեր էին ելնում, որ դա։ Ինձ ես խոր պրոստը, տեսեք որ վենդերը լինի հենց այդ OS-ը արտադրող կամպանիան, հա, դեմից գրած Ubuntu վենդերը, որ ունենք Ubuntu լավ box-ը, հա։ Գրածը CentOS, որ մնա հաստատ դավը գալու է, էլի։ Իսկ եթե OS image-ը ունես, ինչ որ ձեր կարաս օգտագործել, ասենք հասնելու ինչ չկա ինտեր։ Չէ, OS image-ը ունես, դու կարաս OS image-ը կոմոտ ռազմը կանես, OS-ը start անես, այնտեղ ինքը քալի հերթականություն ունի, դա պրոստը tutorial-ը ոնց որն է, էլի, ոնց արկես կո box-ը։ Այդ image-ը դու կարաս box-ը արկես։ Բայց Vagrant-ը չէ, պահանջում է ինտերնետ, որովհետև իր գեղեցկությունն է նանում, որ դու ունես box, box-ի մեջ install-ես արել բիլբաժը engine-ս, հա։ Ու engine-ը 2.1 version-ը, դա չգիտեմ նա որ version-ը, 2.1 version-ը, դու box-ը տենց շփրտել ես աշխարհին։ Ես քաշել եմ օգտագործել մոտը շատ կա, դուս է գալիս engine-ս 2.2 version-ը, դու կոմոտ update ես անում box-ը, այսինքն cloud-ը։ Ես մոտ դրա մասին իմանում եմ։ Vagrant-ը քեսից ինտերնետը պահանջում, որ ասի, ես կպա cloud-ին, ես հեսա box-ի update-ը, ես քաշեցի իրան, թեստի դա ամեն ինչ եղել ու մոտը աշխատացրեցի։ Դրա համար ինքը շատ այլ, ու շատ չասեմ, բայց հենց իմնա այդ պատյոմի ժամանակ, box-ի պատյոմի ժամանակ շատ էին դվում ինտերնետի վրա։ Դա ես թերություն չեմ համարում, միգուցե դա առավելություն է, այսինքն դու միշտ up to date ես։ Մի անգամ եթե քաշեցի դիմիջը, հետո հաջորդ անգամ ստացա։ Ինքը քաշում է, ինքը box-ը քաշում է, ամեն անգամ box-ից նորն է ստեղծում։ Օրինակ ես դա պրոստը ստեի ինտերնետի վրա լրիվ չեմ ուզում դնեմ, էլի, ասենք այնտեղ 3 մեգաբայթ պետք է քաշի, հետո դա բախվում։ Ինքը եթե box-ը արդեն կոմոտ կա, 3 գիգաբայթ։ Ինքը դու որ init-ը ասում Vagrant, այսինքն ասում ես նոր Vagrant diode-ը ուզում սարքել։ Ինքը ասում է պատերի հացումը որ box-ը ուզում սարքել։ Առանց box-ի Vagrant-ը չի կարող աշխատել։ Եթե box-ը կո կոմպի մեջ կա, ինքը եթե update-ը դուրս չի եկել։ Այդ դեպքում ստացիք էս հարցնում։ Մենք վախնալու արտադրանք։ Դա Microsoft-ական վիճակներ կա ստեղ։ Այ լավ հարց է ստալի, Microsoft-ական վիճակներ կան
այնց հետարքիր վետուշիսները, որոնք որպես բաներ են անում։ Չէ, սա իրականում Linux-oid-ների աշխարհի բաներ, եթե այնց տուլա։ Բայց որտեղ եթե ինքը commerce կամ commerce-ը ինչ-որ բան OS-ը, commerce Vagrant-ը, չէ, օպերացիոն համակարգ։ Commerce ինքը Red Hat-ի Vagrant-ը commerce-ի OS-ը, հետո աշխատում է, պրոստը նա Unix-based-ը։ Windows-ը կարաս որ ընդառանես, ուղղակի ստացած մի հատ հարցը։ Հատուկ box կա Windows-ի, ստացի շատ լավ support են անում իրան, որը որ GUI-ը անելա, ես ինքս, ոչմ բակը թողելա Windows-ը, որը որ ինչ որ բանի համար պատասխանատու, բայց չեմ խորացել, բայց անում եմ։ VMware-ի հետ ստացի ինտեգրացիայի կարևոր բաներից մեկը, որ Windows-ը հետ էլ support ունեն եւ այլն եւ այլն։ Դա դեռ ընթացքի մեջ։ Box-ը ինչ-որ միջոց կա, ինչ-որ միջոց։ Ես էս շատ արագ եմ էս slide-ը կազմել, այդտեղ պետք է նախոստատում պետք է գրեի vagrantcloud.com, ինքը տենց սայթը մտնում եք, գրանցվում եք։ Թույն բոքսեր կա, ցանկացած նալումից էլ էլի, ամեն ինչ Vagrant, Vagrant Boxes, որ մանգակ միանշանակ ենք։ Ես միշտ խոսել եմ հասկացել եք այն հասակ Ubuntu-ի սայթից էս այնիջը։ Չէ, չէ, չէ։ Այդ Vagrant Cloud Site-ում տեղակայված են абсолютно բոլոր Vagrant-ի բոքսերը։ Որիշ։ Համեգ է գուիչիտով, չէ՞ բացես պաստորը։ Դոմա։ Կարաս, Vagrant config-ի մեջ, config file-ի մեջ հետ գնա, թե չէ։ Այդ config-ի մեջ ուղղակի տալիս եք use ինչ որ GUI եսին ինչ, հավասար է true։ Ինքը հենց որ Vagrant-ը start-ը անում, նույն ժամանակ VirtualBox-ի GUI tool-ով start-ը անում հենց իմինը OS, որպես դու գազ գործես։ Դույնա։ Օ՜, էս իմ դուբիմչիկն է, ինչա SaltStack-ը։ Ուրեմն այն shell script-երի մասին որ խոսում են, չէ՞, որպես գալիս էին apt get install engines, apt get install apache 2 եւ այլն, եւ այլն, մի բան մոռացար, որից անում են։ Լավ չէ։ Ուրեմն հա, հետագայում մարդիկ սկսեցին մտածել, սկսեցին այդ թեման զարգացնել, ուրիշ ինչ առաջիններից էլ են, պիոներներից էլ Puppet-ը, որը որ մինչեւ հիմա այնպես Titanic-ի նման առաջ ու գնում, ես սպասում եմ հաղորդակվելու։ Ինքը բավականին լուրջ provisioning tool էր, tool-ը, որը ասենք օգտագործում եմ հիմա Facebook-ն իրան օգտագործում կամ Amazon-ը եւ այլն եւ այլն, այդ իրականում էլ թերությունն է, ինքը գիգանտների համար է։ Ինքը ունի շատ անհարմար լեզու, ուզեցել են JSON-ի մոտիկացնել, մի քիչ էլ կողքից Python-ը դիտ բան մցնեն, դառնալ ինչ-որ գաչա ջերեգույթ։ Հա, այդ Puppet-ի պատմություններ մենք փորձեցինք ժամանակին Puppet-ը վանենք, ինքը մեզ ու ձերծեց այն պատճառը, որ մենք ունենք 30 միլիոն user ունեցող ինչ-որ սերվիս, որը որ տեղակայված է 300 սերվերների վրա, որոնց որ ասենք ամեն մեկի վրա 10-ը ասենք դրած, չոր մոնիտորը։ Դժվար չունենք ցավոս հետ։ Կա մի քիչ օրինակ չեֆը կա, ով է լսել չեֆի մասին կամ օգտագործել։ Ինքը ավելի այդ գիգանտերից այնպես մի քիչ ավելի բարդ human friendly չեֆն է, որը էլի վերջերս այնպես շատ պոպուլյար է դառը։ Քի իրան չէ SaltStack, էլի այդ հիմնական պատճառը էստեղ գրած է։ Նախ ինքը ինչ է։ Էս նախադասությունը ես հազարձեր փորձեցի, որ ասեմ պլագիատ չէ, բան իրանք իդեալական են նկարագրել։ Orchestration ու software configuration management tool-ը, այսինքն orchestration ոնց է հասկանալ։ Երբ որ ունես 4-5 հատ server, sense վերևից իրանց նայում ես, ասում ես դու պետքա sense դնես, դու պետքա sense դնես, դու sense սուսես։ Այդ ասողը ինքն է, SaltStack-ն է, ինքը master հասկացողությունն է, որը որ այդ մնացածին թերադրում է իրանք ոնց ինքս բայը։ Management-ը հենց թերապետ ինքը ասենց հաթա չի ասում ամեն ինչը, ինքը մի հատ կոմանդա է ուղարկում, մի հատ պակետ է ուղարկում, որի մեջ արդեն կոնֆիգուրացիաներ ունի։ Ինստալացիան է, այս package-ը հետևի այս սերվիսին, ասենք չգիտեմ, changer-ը, file-ը ու կոմոցը լավ է լինում։ Ինքը շատ հեշտ է սովորել, որովհետև իրա կոնֆիգուրացիաները primitive YAML file-եր են, շատ ավոր, այտենց ես ասեմ, ես եթե ուզում եի իրա վրա առաջարկեմ engine-ը ստացնեի, ժամը պահել եմ 5-ից 6 րոպե engine-ը ստացնեի։ Զրոյից էլի կյանքում չի ապրում իրեն։ 5-ից 6 րոպեն ինքը դառավ այնպես աշխատող սերվեր։ Գրածա Python-ով ըստ որի երրորդ կետն է, այդ ինքը շատ ակտիվ community ունի։ Այսինքն հիմա ամենահայտնի լեզուներից մեկն է Python-ը, մարդիկ շատ հեշտ են աշխատում SaltStack-ը։ Երբ որ դու ուզում ես SaltStack-ի ինչ-որ մոդուլ դրես, կամ ինչ-որ state դրես, ասենք հավաստան ու ինչ-ի։ Բավականին հեշտ է։ Սա աշխարհը այնպես շատ լավ contribute է անում։ Ու իմ անձնական կարծիքը ինքը պրոստը վերջն է, ես ասենց բառը չեմ կարելի ասել, թե ինքը քանի անգամ ուղղակի քչացրի իմ աշխատանքի ինչ-որ պրոյեկտի վրա ծախսող ժամանակ, էլի։
ուղղակի շատ լավ ոնց է խնայում է ժամանակը։ Պապետով մենք absurd նույնը ինչ որ ուզում ենք անենք ժանգանով փորձեցինք, բայց հաջողության հասան։ Բայց հիմա ուրիշ հարց կա։ Իրա maintenance-ի հարցը, այսինքն հետագա support-ի հարցը։ Պապետը շատ նյապրադնա դժվար է։ Մենք ես կարդում եք, կարդում սովորում ինչ որ ես իմիջ նստում եմ իրա լեզուն բավականին բարդ է։ Ինչ որ custom բառը փորձել անել։ Մենք փորձենք, մենք փորձեցինք ու հաջողվեց անել Django environment-ի ոնց որ deployment։ Դա ստացվեց, պրոստը խիմենք սոլտ ընտրեցինք, որ հետագայում բիզնես տեսանկյունից էլ որ կամպանիա ուրիշ մարդ է գալիս, նոր մարդ է գալիս, իրան ավելի հեշտ է բացատրել YAML-ը, քան Puppet-ի առանձին լեզուն։ Գրամոստկի է։ Հա, շատ գրամոստկի է։ Ես երկու օր գիրքը կարդացել եմ, ֆրենսիպից։ Եղած լայբրերիներ են ինչ որ ասեն, ապրիս ցած են, իրանցով դու ֆուլ կարնես կավարան։ Ապրիս չեմ մտածել իմ դերերը, կարող է դա այ այդ Puppet-ի ամենամեծ ծերություններից մեկն է, որտեղ Puppet-ը ժամանակին ինքը բացեց իր ռեպոները։ Այդ ռեպոները ոչ թե դա ասես ինչ ուզում եք գրեք ջունջակ, այլ ասես ես առանց նայելու, առանց ներողություն տեստ անելու թողնեմ ցանկացած ինչ որ սարքում եք լցեք, ու այդ ժամանակ ասենք օֆիցիալ անունով հայտնվես չգիտեմ։ PostgreSQL-ի մոդուլ, անունը արդեն զանիտո է։ Բայց ասենք ես մտնում եմ նայում եմ PostgreSQL-ի ուրիշ ինչ որ օֆիս չկա գրած, ասենք Peter Pan Edition, քաշում եմ դա ու տարակում եմ պրոստը, որովհետև այդ անունը արդեն զանիտ է։ Ես մարդիկ գրել են, շփրտել են, այնտեղ ոչ մի տեստինգ չէր գնացել։ Այդ շատ շուտ է ես իրա հիստորիան որ նայում ես, դա ժամանակին լուրջ քնթի դա ունեցա։ Վերջերս ստրոկի կոնտրոլը տակ եմ վերցրել, ասես։ Փայցինը Puppet Labs-ի բանը։ Ապրես իրա ռեպոնը բանը շատ լավ, ակուրատն չոտկա։ Սոթը կստացի հակառակ կողմից սկսեց։ Սոթը ի սկզբանե ինքը սկսեց գրել իրա մոդուլները, այսինքն MySQL-ի մոդուլը գրում, որ դու քաշում ես, չէ քաշում։ Իրանի առաջ քաշում, հասից ասեմ։ Հա կպցնում ապրես։ Կոնֆիգները տալիս են ինքը սաղանը ու լավ էր անում, որտեղ այնտեղ գրված էր salty կողմից։ Սա ասես գիտեք, այն ինչ որ քենց vendor-ի կողմից է գրված, դա մի քանի անգամ ավելի նազյուրնի է։ Այդպես։ Ուրեմն ինքը ուրիշ բավական հետաքրքիր feature-ն ինքը language agnostic, օրինակ ես ոնց որ ասեցի, Puppet-ը ինքը սեփական լեզու դիկտով կանում, ինքը ասում է, բան դու պարտադիր պետք է իմ լեզուն օգտագործես, որպեսզի ինձ հասկանաս։ Սոթը չի ասում, սոթը ասում է կար միջև մա YAML, ես գոհ եմ դրանից, դուք էտա YAML-ով կոնֆիգ արեք ու աշխատեք։ Jinja template-ը ինքը թող չվախացնի, ինքը templating language հասկացող ասենք նոր ծանոթա սիստեմներին։ Բարձր ասել եք, ասենք ինչ-որ ֆայլի մեջ variable-ների management-ի գաղափարը էլ ասենք ասում։ Jinja-ն դա այս Django-ի կողմից առաջ քաշվածն է, դե քան որ ասենք Zadli Python շիկներն իրանք էլ են օգտագործել ու հաջողության ասել, օրինակ շուտով ցույց կտամ։ Կարա աշխատի masterless մոդում։ Իհարկե Puppet-ն ու Chef-ը, որոնք որ նկարագրեցի, իրանք էլ masterless մոդ նկարագրեմ ինչա նշանակում։ Orchestration tool-ը պատկերացրեք, որը որ նոր ոնց որ նկարագրեցի, կամ մի քանի այլ սերվերներ ինքը վերևից է ասում, դուք ես ինչ արեք, այսինքն մի հոգին orchestrator-ով կանում մնացած ներքև գտնող բոլորներին։ Իսկ եթե ասեմ սիտուացիա պատկերացնենք, որ վերևի մարդը չկա, այլ կամ շատ լավ սերվեր, պրոստը որի մեջ արդեն տեղակայված է պակետը, կոնֆիգուրացիոն պակետը։ Այդ դա masterless մոդ է կոչվում։ Սոթի դեպքում այդ սերվերը կոչվում է minion։ Ինքը ինքն է տնօրինում իր կյանքը, էլի։ Իհարկե Puppet-ում եք այս masterless մոդը շեֆը մեկը, բայց շուկայում գործում ունեցող այս մի 20 լուրջ թուլերից մի 7-8 ունեմ masterless մոդ։ Հիմնականում պահանջում են, որպեսզի վերևից մեկը դից արգիստրով կանի։ Եթե ձեզ հետաքրքիր է, կարտացեք, որ դա լրիվ առանձին թեմա է, դա 4-5 ժամանոց թող կա, այլա կազմակերպել է սրա վերաբերյալ։ Ինքը կոնֆիգուրացիան ու package-ներ, service-ներ, ֆայլեր դից սլայդից եմ կարդում արդեն, բայց ինչ ա ստացվում, որ absolute նոմինը ինչ որ OS-ի մեջ կարա քո պրոյեկտի համար առաջեր դնի, ինքը դրանց հետ շատ երեսիկ ավտոմատացնում է։ Սիտուացիան պատկերացեք, երբ որ ձեր մոտ local մեքենայի վրա կարիք չկա գիտից pull անել, որ ասենք ինչ որ թազա բանը բազորքը, չէ, դու եթե պետք է մի կմտես գիտից zero pull կանես, որ վերջի ինչ որ branch-ի վերսիան տենաս իր կոդը, բայց production-ում կամ ասենք հենց dev server-ի վրա դու իր բազորքի ամենակարևոր բիցիկլետ մեքենա, որ քաշի ամենավերջի dev կամ master branch-ը ու իր արդեն կոնֆիգուրացնելով բազորք կա։ Դրա համար օրինակ ստեղ sense հասկացողություն կա, ունրացի կա base կա base, ես անջան այս base-ը ու արդեն dev local prop, դերևսում ոչ չեմ կարողանալ ծույցտամ base-ի մեջ sense բանը դրված, ամենակարևոր բանը որ բաժանումա environment-ները։ Ինքը ասում է local-ի մեջ ինչ է sense is a state-ը։ Սոթը ունի top state հասկացողություն, որը որ ամենավերևից ասում է, այս environment-ի համար ով պետք է execute լինի։ Ինչ state-ը execute լինի։
Local-ի համար ինքը execute-ը անում, ասենք չեմ, 1000-ի մոտ կգնա, բացի գիտից։ Այս երկու վերելից երկու բաները դա project-ը capture-ն, ինքը edit-ն է դզում, եկա local-ին է միշտ setup անում, այդ ամենակարող բաներից մեկն է, որ ջանքուն է դղել ամենը։ Հետո գիտան փոխանում։ Գիտից փոխանում, նոր ախտ շարունակում, այլ ես ինձ մտի երկար շար, կամերը գիտիչն են dev ու prod միջավայրի համար, բայց օրինակ մենք project ունենք, որի դեպքում որ պետք է վերցնեմ product-ը բանուկ եսը հանեցի։ Ոնց է բաժանվում էս ամեն ինչը, ոնց է սոլտը հասկանում, որ ես այս պայն աշխատում development environment-ում կամ local environment-ում կամ product։ Մենք խոսում ենք մի քիչ առաջ minion-ի մասին, այսինքն այն state-ը, այն սոլտը, որ տեղադրված է ինձ server-ի մեջ, որը որ այդ server-ը մա աշխի աշխատանք է պասում։ Բացվում է։ Վերևը գրածա file loops։ Ինչա կատարվում, պարզու ասել եք լոգիկայի ինքը ասում է դու վերցրու, այս գրելաձևը ես ուղղակի պրակտով կանում էլ, ասում է դու, երբ որ աշխատում ես ինչ-որ local environment-ում, վերցրու այն ամենը ինչ-որ կա base-ում, եթե դա չկա base-ում, քո local-ով բանրա, replace-ը, կամ եթե կա base-ում ու կա քո local-ում, մեկը քո local-ով replace-ը, այսինքն վերջում քո environment-ն է ասողը, base-ը ինքը տենց global configuration, override principles նույն բանը իր կոնֆիգուրացիաների համար։ Լույսը ես ռեալ վախում եմ, այստեղ պետք է իմ ասես իրեն բռնեի ապամեի, պրոստը այստեղ ինքը անհրաժեշտ է նորմալ ապրել, ասեմ։ Ահա, նա բանը ընդհանրապես քաշի։ Կարամ։ Երկրից վերելա, հա։ Սկսվի սպես, դա դա։ Սրանց տեղը փոխես, նշանակություն չունի, կարող ես վերելի գրած բեյսնա։ Էս սրանց այստեղ օրդերի հասկացողություն չկա, էս կոնտեքստը։ Իրա կարող է վերևորդ բեյսը գրես։ Ինքը այդ overriding-ը ես վերելազավաց, նույնցար նա ես կիլորով։ Նու, այդ, կսաց այդ base local bar, ինքը git style command-ը, այսինքն որ գրում ես salt run, հա, չմ գրում ես ավտոմատացել, ես ավտոմատացել եմ ուր այդ մանասը, պրոստը local, գրում ես local կամ dev կամ prod environment-ը փոխանցում ես, կեզ ես մեմը փոքրիկ checker գրես, որ ասենք ինչ-որ անկապ environment չփոխանցես, եթե իրեքից ինչ-որ մեկը չի, ապա կեզ ասի իրեքից ինչ-որ մեկը գրի։ Եվ վերջ։ Ինչ հսկային, որ ապա ասենք ինտերակտիվը ֆրի գնացին, ինչ հսկալու, չես կարա այդ նորից ապանես, թե ինչ։ Եթե Django-ն ասենք fail-ը դա։ Չէ, հենց Vagrant-ի ապա։ Vagrant-ը քո local մեքենայում է, անկախ եթե fail-ը դա կամ crash-ը դա, պրոստը վերջի վերա տոյսն է վերստարտալ, ինքը նորմալ աշխատում է։ Իրականում հարցը ճիշտ է, բայց եթե ասենք օրինակ քննի առաջանում, եթե անկախ salt-ը crash-ը դա, ինչ պետք է անես։ Բայց այդ դեպքում salt-ը ինքը checker-ն ունի, որը որ ասենք իր ցանկացած state-ը աշխատացնելուց առաջ ինքը մի հատ նայում արդյոք իր ամսախ նորմալ է։ Դե մի հատ կամ գլորի չի։ Ջան, background provision, like background provision։ Այդ ժամանակ երկրորդ անգամ provision-ը։ Դեժ provision։ Դեժ, չէ՞ պրոստ provision-ը։ Դես reload-ը ման։ Հա, provision-ը ասամ, պրոստ սա provisioning-ը դալուց ռանան ունի։ Ես production-ը չեմ կամ fail-ը հա, այն ինչ որ արել է երկրորդ անգամ չի անում։ Չէ, salt-ն էլ, այսինքն եթե դու քաշել ես մի գիգի ինչ-որ package-ն ես ուրեմն ստացրել, ինքը եթե հանկարծ update դուրս չի եկա, ես ինքս ու դիտանքում որը չի անցնի։ Ամեն անգամ այդքան չես քաշի։ Իրականում բավականին մեծ project-ի setup-ը մեր մոտ ինչի հասանք, էլ էս ամեն ինչը, որ մենք հասանք նա որ բավականին լուրջ project մեր office-ում հիմա հեսա processor-ը չասացի readme-ն update-անում, այդ payback շուտով կգցեմ, այնպես դա GitHub-ից մենք քաշի։ Այդ package-ը մի 5-6 անգամ արագացես մենակ ռազմորդի գործը, չեմ ասում development-ի գործը, երբ որ պրոստը ինչ անում ես, գիտես, որ աշխատելու ես remote environment-ի վրա։ Արդեն success story ունենք քանի դեկտեմբերից հսկում, հա, 6 ամսվա success story ունենք, որ մի հատ project tutu-tutu crash չի եղել երբեք։ Դա ինչ-որ պակասացել է, էլի։ Ճիշտ, всё, ես այնտեղ կանեի մեծ աճիկով, պրոստը դա հիմա հնարավորությունները չի ներում, որ ես demo անեմ, էլի։ Կարող կոմպոն նայեմ։ Կարող կոպով նայեմ, քաշ։ Բացես այդ հարցը, հավանաբար, սա բլոգերը ելում է, ինչ պատճառով է։ Ստոպ, ես դրան ձեզ գիտեք մի հատ ինչ ցույց տամ, ժողովուրդ։ Մենակ engine-ի setup-ը մենք ուզենք sandbox, եթե ուզում եք, ասենք, որ salt-ը ուզում եք։ Ահա, օքեյ, դա։ Ահա։ Չի անգամ նա ես չէ որ։ Ինչը։ Ինտերնետը։ Շատ լավ։ Դե որտե՞ղ է մարդկա բոլորը Wi-Fi-ին կպացան։
Հələ։ Debian-ի վրա ես ինքս ուրիշ չէ։ Ինչո՞ւ մենք ուրիշ դեպքեր ենք գտնում։ Դու քո config file-ը մեջ ան killer-ի մեջ։ Գրում ես, եթե OS-ը Debian-ն է, ապա ես part-ը դուրս ես file-ի համար, եթե դրանից ան։ Դե հա դրա համար հիմնականում local prod dev նույն OS-ի տակ են։ Ես փոքր սիտուացիա չեմ պատկերացնում, որ ուրիշ։ Օրինակ, ես շատ ցավ կլսվի, եթե docker-ը օգտագործեի։ Docker-ի համար այսօր ճիշտ էս չեմ ասել։ Դա չեմ ասել, որ docker-ի մասն եք խոսում։ Որը շատ ավելի ցավ է։ Չէ, ստեղն էլ այդ խնդիրը կա, այդ բանը, խնդիրը լուծվում է, էլի։ Չեքով էս լուծում ստեղ։ Docker-ը ինքը իրանով պատից է լուծում։ Docker-ը դու կարող ես ստեղ սիստեմը։ Հա։ Որսը Docker-ը մի քիչ ուրիշ խնդիր լուծելու համար է, էլի։ Ինքը application-ը դու փակով կանելու համար է։ Չէ, ես կարող ես սիստեմը ստեղ կանեմ, ես image-ն եք կան, որ դու կարաս ինքան service-ները ստանաս։ Հա ինքը բայց virtual machine չի էլի, ինքը container-ի մեջ է աշխատում։ Դա ուրեմն ինքը provisioning tool չի էլի։ Դա ինքը provisioning-ի product-ը չունի։ Հա։ Ինքը environment-ը արդեն պատրաստի, բան push-ը ստանաս, բայց ուրիշ լեվելի գործի կա պրոստը։ Հա, նա high level-ը, ուստի low level-ը է աշխատում։ Իրաց տարբերություն դրանում է։ Դու ուստի OS-ի հետ գործում ես, իսկ ընդ դու application-ի հետ գործում ես, հա, ուրիշ է։ Հիմա ասա ինչ ես անում։ Հա, հիմա ինչ ենք անում։ Հիմա մենք նորմալ է։ Չկոս դու պատի մոտի գա զերջում ես ինքը մեծ անանում ես։ Ուրեմն գտնվում ենք տես մյած sandbox directory-ը, մենք դա սարքել ենք պրեզենտացիայի ֆայլը սարքում։ Screenshot-եր անելու համար engine-ը setup անում ու всё բանում ու դակեր նայում։ Չէ, մենք եմ այսքը։ Հիմա լավ օրինակը վերեմ ինչ նշանակում, երբ որ Vagrant app-ը սանում իրան, իր մեջ է search-ը դնում եւ այլն եւ այլն։ Ուրեմն նա մասս գրում ենք բոքսը տեսեք, այստեղ այդտեղ մոտակոծ է դիմանը։ Ուբունտու դրատի 64, այսինքն ինքը այս բոքսն է քաշելու, քանի որ ինքը կոմպի մեջ արդեն կա, քեշարած։ Մենք իրան Vagrant app ենք անում։ Միա սկզբից LS արա, էլի։ Հա՞։ Արել եմ։ Ահա, այն էլ։ Ու միա ֆայլը։ Vagrant app։ ոչ կդեռ շատ ոչ բան, ինքը by default երբ որ box-ը սարքում, local մեքենայը քանի որ խնդրի չունես, պիզա բացնեցի username Vagrant, password Vagrant, դրա մասին էլ ես command-ը ուտում ավտոմատիկ սկսվում է։ Ու դուք եք բրիվրոշեցը։ Voilà. Vagrant մտավ and host-ն ու ուտել է, ինքը ավտոմատիկ սկսեց սարքում սետ ապարատս, մենք գտնվում ենք իր home Vagrant directory-ում,
ԱԲՏ։ Ուրեմն, ինչ մենք ունենք, քանի որ դե ընդհանրապես ստեղծնես։ Ջան, վերջում ընդհանրապես ստեղծնել ամբողջ։ Ապոստը ցույց տուրա, ցույց տա։ Հա, էսա, դու։ Ահա, ուրեմն, ինչա ինքը արել, ինքն ասենք ենք անում այս բային։ Մենք ունենք config vm sync folder հասկացողություն, այսինքն այն դիրեկտորիան, որը մենք գտնում ենք Vagrant file-ը, իրան sync-ը մեր var role-ի հետ։ Մենք փոքրիկ էքսպերիմենտ, այսինքն ես մեզ բանում սաբմեն տեքստը որ բացենք իմ local մեքենայի դիրեկտորիա բաց։ Մենք այդ իրավիճ մա ֆայլ ենք գցում, ցանկացած ես մենք նյու ֆայլ ենք բանում, ինչ որ save ենք անում։ Հա, save եղավ, save։ Եկամ չտեր, հոն Vagrant-ում ենք, ls ենք անում։ Այս slash-ը հա, ներողություն, ոչ թե պետք է գնամ վառ վառ։ Բերեց։ Հա։ Բերեց։ Շատ արագ հանգիստ ինքս ինքը անում, ինչ ասեմ, ասես, խստե խնդիր չունեմ։ Salty state-ը գտնվում են այս salt pack-ի մեջ։ Այն նույնն է, ինչ որ ես ասեմ, երկար, ասես, ինչ ու՞ց է դալիս։ Նույնիսկ environment-ները բաժանած։ Այսինքն, եթե ես հիմա մեքստեղ ունենք մեր փոքրիկ script-ը, checker-ը ինքը դաժե salt-ն է ասում, որ գրի checker-ը, երբ որ environment-ը ես օգտագործում, մենք եթե sense-ը մենք same deploy script-ն է, ինքը ընդամենը ստուգում է արդյոք local dev component-ը գրեթե չէ, էլի, եթե չէ ինքը ասում է դա invalid environment-ա։ Դրա պատճառով օրինակը, եթե մենք deploy, ասենք ինչ-որ ասենք սխալ environment-ը գրում։ Primitive checker, ասում local dev component-ը գործի։ Հիմա քանի որ մենք այս մեքենայի վրա ենք, local ենքը, իրան local environment-ով start ենք անում ու գնաց։ Հա, ես բամբ ասում եմ, ես ավրեք։ Չէ, stop, լույսը։ Էսի կարևոր չէ, կարևորը սա է։ Install, այն որ հողոն հարցրեց, արդյոք salt-ը կա box-ի մեջ, թե չէ, թե չկա։ Պետք է salt-ը install-ը անի։ Էլի մեզ բացառում ենք, մարդ գոյություն չունի։ Salt-ը ունի իր repo-ն դրած installer script, էս է, որը test-ի դա, որը որ տես գժանո script-ը։ Իրանով install ենք անում։ Ես էսա install-ը դեռ մենք հիմա կսխան դրի, ստեղ post-ը ինքը սոլտը ինստալացիա անում, ստուգում արդյոք վերջի վերսիան է, թե չէ, մենք ասենք այն անտերու version, արդեն ուրեմն թազան է դուսեկ, չէ։ Գնաց ինքը արեց, ասա, թե ցույլ դնես դասն այս անունը։ Իսկ մենք հաստատ, կարող ես install message-ը որպես provisioning Vagrant file-ի մեջ։ Ապրես, հիմա մենք project-ը մա տենց ենք անում։ Չէ, էսա հատուկ է, ասենք որ ես ցույց տեմ, որ հա, լուսնի էլի։ Մոշում սա արդեն ինքը գրում է եւ այլն եւ այլն։ Ինչ փոսանք։ Էք salt folder-ը իրա քիչն է։ Չէ, salt-ը ես եմ սարքել։ Հա։ Հա։ Ամտած է գոյ։ Salt։ Եկեք կարիքին մա մի քանի հատ տես բոքսեր ունենաս ապարած։ Միաժամանակ, հա, պրոստը պետք է private network-ի conflict ունենաս։ Port-ի conflict ունենաս մեկը։ Հա, մեկը լավ կոմպլի, հա։ Չէ, ես մենքը վերջում կգտնում ստուգում ես, սպասում։ MySQL, MySQL setting-ները, engine-ի setting-ները արդեն աշխատող մեքենա, որը 192 168 10 port-ի վրա լսում է արդեն մեր ձեռքը։ Ո՞նց հասկանում որ այդ box-ն ավելի բոլորը պետք է նայի։ CD-ը կգնում այդ box։ Ուտեից, հա, Vagrant, այդ folder-ը ուտեն ամեն ինչ։ Հա, ինքը հենց այդ Vagrant application-ը նայում է, թե folder-ի մեջ Vagrant file-ը գոյություն ունի, ապա այդ իր համար ասեմ, չէ, configuration file-ը։ Հա, ալես ստերը դնում ես։ Ուրեմն, այն նախորդ գործողությունը հենց ի՞նչն էր դրած։ Ահա, շուշանակ հանկարծ դուք չեմ սկսեզ բանը լավն է։ Որ մինոնա Մեդմաքս, սա ինքը ֆոնտ են դալի վերջնա։ Հա։ Շուշանակ։
Միսուտ կարել աշկատում, հիմա
Հենց ես ուզում եմ ավանդական կտրվածքով մինիմում մի շաբաթ ամենամսից խնայեմ։ Ես տարբեր տասկերից տարբեր ինչ-որ դժվարություն եմ ասում։ Մինիմում ես ասում։ Դու պլյուս ինձ դողում եք իշները հանգիշ կնեմ, որովհետև ասեն գիտեմ, որ եթե հանկարծ սերվերը բանը։ Իրա ժամանակը գնում է դաունլոդի վրա։ Դու ինձ չէ, Եվ